տարի հունիսի 3-ին մեր ժողովուրդը եւ մեր եկեղեցին տոնելու է Սուրբ Էջմիածնի տոնը։ Մեր ժողովրդի եւ մեր եկեղեցու պատմության մեջ այս տոնը հանդիսանում է ամենաուրախալի տոներից մեկը, որովհետեւ չկա մի հայ եւ չկա մի հայ հոգեվորական, որ ուրախ չլինի Սուրբ Էջմիածնի տոնով, որովհետև Սուրբ Էջմիածինը մեզ համար հանդիսանում է ամեն հայի հոգու ծննդավայրը։ Բնականաբար նաև չկա մի հայր, որ ծանոթ չլինի և չիմանա Սուրբ Էջմիածնի պատմությունը։ 301 թվականին, երբ Գրիգոր լուսավորչի տեսիլքով հաստատվեց Սուրբ Էջմիածնի խորհուրդը, որի ժամանակ մեր Տեր Հիսուս Քրիստոս տեսիլքի մեջ ցույց տվեց այնտեղը, որտեղ որ պիտի կառուցվեր առաջին քրիստոնեական տաճարը, Սուրբ Էջմիածինը, եւ այդ օրվանից այդ հրաշալի պատմությունը դարձավ ամեն մի հայի ուրախության տոնը։ Եվ մենք էլ մեծ ուրախությամբ ամեն տարի այդ օրը նշում ենք Սուրբ Էջմիածնի տոնը, մեկս մյուսի շնորհավորում ենք, որովհետև մեր ազգի պատմության մեջ ամենալուսավոր եւ փառավոր օրերից մեկն է եղել, որովհետև այդ օրը այդ ժամանակաշրջանում մեր ժողովուրդը վերջնական որոշեց, որ ինքը պիտի վերցնի խաչը ու գնա Տիրոջ հետևից, եւ մեր պատմության մեջ առանցքային դեր է ունեցել Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, միշտ եղել է իր ժողովրդի կողքին, իր ժողովրդի մեջ, եւ նույնիսկ դժվարին ժամանակաշրջաններում ստանձնել է ժողովրդին առաջնորդելու կարևորագույն գործը եւ կարևորագույն ընթացքը։ Օգտվելով առիթից, ես ինքը շնորհավորում եմ նաեւ մեր ժողովրդին եւ բոլոր մեր հոգեվորականներին, եւ նաեւ կոչ եմ անում, հրավիրում եմ, որ այդ օրը ամեն մեկս թողենք բան ու գործ և ներկա լինենք Սուրբ Պատարագին, թե Մայրաթորում, թե Հավլաբարի Սուրբ Էջմիածնում, նշելու համար մեծ շուքով այս հրաշալի, այս գեղեցիկ տոնը, որովհետև մենք սրանով հերթական անգամ մեր ուխտն ենք հաստատում և մեր սերն ենք բերում Մայրաթոր Սուրբ Էջմիածնի նկատմամբ, գահակալի նկատմամբ, որովհետև առանց որի մեզ համար մեր պատմությունը շատ թերի կլինի։ Շնորհավորում եմ սիրելիներս և բոլորիդ հրավիրում եմ, որպիսի ներկա գտնվեք այս հրաշալի տոնին և Սուրբ Պատարագին։